Future Part 3. So you're my great-grandfather. Get set. I wanted to do that all my life. Ինչպես հետ դեպի ապագա, Back to the Future արկածային ֆիլմում հայկական գնացքներն այսօր ապագային տանում. Գնում ենք ակադեմիական քաղաք, առավոտյան ազդարարեց կառավարությունը. Վարչապետը, քաղաքապետը, նախարարները ու այլ պաշտոնյաները ռոպեներ անց Երևանի 17-րդ թաղամասին հարուխ հատվածում էին։ Հենց այստեղ է կառուցվելու խոստացված մեգանախագիծը։ Այսինքն ճիշտ հասկացա, որ ստեղից ու սենց ներքև, հա՞։ Ավելի քան 600 հեկտար տարածքն այժմ ամայի է, թե ինչ են ակնկալում այստեղ տեսնել տարիներ անց ներկայացրին վերադառնալուց հետո։ Այն, ինչի մասին խոսում ենք, դրա ճանապարհները արդեն կան, մեզ մնում է աշխատել, բայց այդ աշխատանքի արդյունքը արդեն իսկ պարզ է, որ պետք է լինի մեր բոլորիս պատկերացրած բարձրորակ գիտությունն ու կրթությունը։ Մինչև 16 բուհ, տասնյակ հազարավոր ուսանողներ, տարբեր ուղություններ, արվեստներից տեխնոլոգիաներ, թատրոն, կինոթատրոն, համերգասրահ, ֆուտբոլի նոր ստադիոն, կանաչ տարածքներ, ջրավազաններ, գրադարաններ եւ ոչ միայն։ Տեսնում ենք գաղափարը, տեսնում ենք գնացքի կայարանը կենտրոնում։ Առաջին փուլով նախատեսում են գործարկել կլաստերներից 4-ը՝ կրթական, արվեստների, տեխնոլոգիական ու սպայական ուղություններով։ Այս կլաստերներում նախնական հաշվարկով կապրի ու կաշխատի ավելի քան 40,000 մարդ։ Հավակնոտ ծրագրի գլխավոր հատակագիծը մշակող գերմանական ընկերության ներկայացուցիչը հիմնական մոտեցումները ներկայացրեց։ Ըստ պահանջների ենք նայել puzzle-ի նման էլիներով, որոնք շատ գրավիչ թաղամասեր կստեղծեն։ Ցուցադրված պատկերներն ամբողջությամբ իրականություն դարձնելու համար, սակայն շատ երկար ժամանակ կպահանջվի։ Գերմանացի մասնագետի գնահատմամբ՝ տասնամյակներ։ Սա հեռավոր ապագայի տեսլականն է, երևի 30-ից 50 տարի։ Առաջին քայլերը շուտ կտեսնեք։ 5-ից 7 տարի էլ կպահանջվի առաջին բուհերի տեղափոխությունը իրականացնելու համար։ Կառավարությունը մինչդեռ նախատեսում է կառուցապատման առաջին փուլն ավարտել 2030 թվականին։ Ճանապարհային քարտեզել են ներկայացրել, հաջորդ տարվա աշնանը նախագծման աշխատանքները կավարտեն ու շինարարություն կսկսեն։ Թերահավատները քիչ չեն, հիշեցնում են, 2009-ին սկսված հյուսիսհարավի շինարարությունը դեռ 5 տարի առաջ պետք է ավարտված լիներ, բայց 15 տարի անց աշխատանքների հնարավոր ավարտը նույնիսկ չի էլ նշմարվում։ Որոշ բուհեր, օրինակ կոնսերվատորիան, գիտությունների ազգային ակադեմիան, հրապարակ կապ դեմ են արտահայտվում միավորմանը։